Բարև եւ բարի գալուստ իմ նոր վիդեո։ Այսօր ես կրկին խաղում եմ Minecraft, այսօր մենք գոյատևման երրորդ մասն ենք անում։ Ու մի խոսքով, ժողովուրդ ջան, այսօր դե ես ինչպես ասացի, գոյատևման երրորդ մասն ենք անում ու ես անպայման դուք բաժարդը գրում եք ալիքին, հասնում ենք 10 հետևորդ եւ ասում եք այս վիդեոյի տակ էլ հասնում ենք 6 լայք, որպեսզի շուտ ընկնեն Minecraft-ային գոյատևման չորրորդ մասը։ Ու ինչպես չգիտեմ դուք տեսել եք, ես արդեն բանը արդեն նկարել եմ այն ոնց են բոժովնան քաշում, ուրեմն դուք ինձ մոտ տեսած կլինեք ու շատ լավ է։ Մի խոսքով, ովքեր տեսել են, թող անպայման կոմենտներում գրեն անպայման ու ովքեր ունեն այդ խաղը արդեն անպայման գրեն կոմենտներում։ Ու դե ինչ, ժողովուրդ ջան, եկեք լավ սկսենք, անպայման բաժարդը գրում ենք ալիքին, ասում ենք 5 լայք, 6 լայք եւ 10 հետևորդ, որպեսզի շուտ ընկնեն Minecraft-ային չորրորդ մասը գոյատևման։ Լավ, ուրեմն ինչպես հիշում եք, ես եկա այստեղ կանգ առա, թե չեմ հիշում, ստե ոնց որ եկա կանգնեցի ու եկեք տեսնենք ինչ ենք անում, ստե լավ բարձր տեղ կանգնեմ կմեռնեմ, չէ, լավ չեմ մեռնի, մի քիչ կվնասվեմ, բայց դա մեզ հեչ պետք չի, եկեք ինչ ենք անում, եկեք մի հատ էս միսը խորովենք, ստե մենք ունենք լիքը ածուխ, այսօր մենք մտածելու բան չունենք ընդհանրապես Minecraft-ում, եկեք էս դնենք այ այստեղ, էս դնենք այստեղ, մինչև թե սպասենք թող լինի, կարելի է այս կողմից էլ մի քանի հատ ծառ քանդել, չէ, արժի, չէ, ժողովուրդ, եկեք ուրեմն էս վերցնենք, ես քարի խնդիր մի քիչ ունեմ, կգնամ քարը կքանդեմ անպայման, որ ունենամ էլի մոտս զապաս քարեր ու տենց էլի, ժողովուրդ, անպայման բաժարդը գրում եք ալիքին ու եթե ուզում եք շուտ նայեք իմ վիդեոները, ովքեր ուզում են շուտ դիտեն իմ վիդեոները, ովքեր հալը հիմա սենց անենք, սպասենք, երեք հատ մնաց եփելուն, էս հատ եփի ու արդեն վերցնենք, գնանք մեր գործերով, գնանք հələ քար քանդենք, 44 հատ ունենք, այդքան էլ շատ չի, մի քան մի երկու սերիա հետո երևի կվերջանա այս քարը, կամ էլ չգիտեմ, ժողովուրդ, ինչպես խոստաց, ինչպես ասել էի երկրորդ մասում Minecraft-ի գոյատևման, եթե սորը գյուղ չճարեմ, ուրեմն տուն կսարքեմ անպայման, որովհետև շատ դժվար է գյուղ գտնել ընդհանրապես Minecraft-ում, ուրեմն գանք էս դնենք այ այստեղ, էս վերցնենք, ստեղ դնենք, ժողովուրդ, ու եկեք էս մի հատ քանդենք ստեղից, ժողովուրդ, էս գցենք այստեղ, էս գցենք, էս էլ թուրը վերցնենք էս կողմից, էսի գցենք այստեղ ու գնանք շարունակենք մեր վիդեոն, մեր վիդեոն որն է, շարունակենք մեր ճանապարհը, եկեք էս մեզ ստեղից էս սենց սրանցից սարքենք, որ կարողանանք հետո տուն սարքենք։ Լավ, ուրեմն ինչ ենք անում, եկեք սենց զգուշությամբ իջնենք, որ չվնասվենք, ստե սկզբից, հետո ստե ենք գալիս, հետո սկզբից էս սենց իջնում ենք, ժողովուրդ ջան, եկեք մի քիչ առաջ գնանք, եթե տենակ էլ գյուղ շանս չկա գտնելու, ուրեմն բան կանենք, ժողովուրդ, ինչ էր անունը, տուն կսարքենք ու գոյատևենք այդտեղ, այստեղ լավա եմ տենում, ինձ թվում է ինչ-որ նշան տալիս է գյուղի թեկուզ, բայց եթե գյուղը գտնենք շատ օգուտ կլիներ, շատ լավ կլիներ, ոչ թե օգուտ կլիներ, այստեղ քար է, սա էս քարն է կքանդենք, այս քարերից լիքը ու կգնանք մեր ճանապարհը կշարունակենք, ժողովուրդ, ստե ոնց տեսնում եք հանք ենք տեսնում ու ստե լավ էլ մեծ բան ենք, ինչն եմ լավ մեծ տենում, եկեք էս ածուխները քանդենք, էս ածուխը քանդենք, ժողովուրդ, ու արդեն գնանք քար քանդելուն, ժողովուրդ, էս ստե մի հատիկ կար, էսա, վсё, 10 հետը 10 ու պետք է ենք արդեն ասել, էդի շատ շատ, այդքան էլ շատ չի, որ ճիշտն ասեմ, էս քանդենք, էս էլ քանդենք, մի 64 հատ քար հավաքենք, գնանք էլի, ժողովուրդ, ուրեմն գանք էս կողմ, այ արես, ուզում եք քիչ եմ մնում, գցեի էս քարը, էս տապուռը, փետից, բայց փետից տապուռը շատ քիչ է իրական, շատ շուտ է պրծնում իրական, դրա համար լավ է, որ քարերը կան անում, եկեք մի հատ սենց ասած մի հատ միս վերցնենք, էս մսից կվերցնենք մի հատիկ, որ կարողանանք ուտենք, ժողովուրդ ջան, էս էստեղից հավաքենք ու վերջապես գնանք արդեն ճանապարհը շարունակենք ու էսա մնաց երեք հատ է քանդենք ու վերջ։ Ուրեմն էս էստեղից, վсё, էս էստեղից, ժողովուրդ ջան, վсё, արդեն ունենք 64 հատ, մեզ լրիվովին առաջ է, լավ, ոչինչ, ավել կունենանք, ինչ, ոչինչ, ավել կունենանք, էս եկեք գցենք այստեղ ու գնանք շարունակենք մեր բանը, ճանապարհը ու լտեսնենք ինչ ա լինում, տեսնենք ոնց ենք անում, ես եթե գյուղը չճարես, ուրեմն ես անպայման ինձ համար տուն կսարքեմ, որտեղ գոնե գոյատևեմ։ Դուք էլ անպայման սպասեք չորրորդ մասը դուրս գա Minecraft-ի գոյատևման ու տենց էլի լիքը սերիաներ կանենք մինչև էդ էլի ժողովուրդ։ Սպասեք։ Բայց նե չի որ տուն սարքելուց հետո վերջանալու է գոյատևելը, հակառակը ավելի շատ-շատ է ընկնելու, լիքը բաներ ենք անելու Minecraft-ում։ Գանք էս կողմ, ժողովուրդ ջան։ Անպայման գրեք կոմենտներում ձեզ դուր են գալիս եմ Minecraft-ին վիդեոներ շարունակեմ, թե ոչ, անպայման գրեք կոմենտներում։ Մի խոսքով, դե լավ, եկեք սենց գնանք, ուրեմն այս կողմով այս սենց, ժողովուրդ, մի քիչ էլ առաջ գնանք, եթե տնենք գյուղ չկա գտնելու, գյուղ չկա, ուրեմն տուն կսարքենք, մեկը ունենք լիքը փայտ, այնպես որ մենք մտածելու բան, եթե դաժե քիչ, եթե դաժե շատ քիչ էլի պրծնի, կգանք ստես, այնը կարանք ստեսը մի քանի հատ էս ձևի փայտ քանդենք, ժողովուրդ, հես այս փայտերը շատ լավ, ես էս ձևի փայտերը շատ-շատ եմ սիրում, որովհետև սրանք շատ լավն են, էս կաշվի փայտերը, ով սիրում են գրեն անպայման կոմենտներում էս փայտերը, անպայման գրեք կոմենտներում, ովքեր սիրում են էս փայտերից։ Գանք երևի էս կողմին էլ քանդենք ու տեսնենք ինչ ենք անում, գնանք ճանապարհը շարունակենք, ուրեմն մի երեք հատ փայտ ստեղից ծառ հենա, դե ինդ լավ էս ծառը կքանդենք, շատ լավ է, մեկ էլ էսի կքանդենք, վայ կախեց, էս կքանդենք, մեկ էլ էսի ու կգնանք արդեն, ոյ էնդո, պետք չտենանք էդ էնդոյի աչքերին, ես միշտ դրան էնդո եմ ասում, Էնդերմեն, իրական իր անունը, պետք է իր աչքերին չտենանք, հենց ինքը մեր դեմ նայելով, այսպես պետք է ներքև նայելով գնանք, որ հանկարծ իր աչքերին չտենանք, որովհետև եթե իր աչքերին տեսանք, ուրեմն հաշվեք մենք էլ գոյություն չունենք ու էլ գոյատևումը կվերջանա ուղղակի ու էլ չենք կարող գոյատևենք Minecraft-ում։ Դե լավ, եկեք սա էլ քանդենք, գնանք էս էլ քանդենք, էս էլ քանդենք ու երևի վերջ։ Ա, չէ, էն էլի խոստը, էսա էն էլ կքանդենք ու կգնանք արդեն մեր ճանապարհը կշարունակենք, ժողովուրդ ջան։ Գանք էս էլ քանդենք, մեզ ռվոմին էս փայտերը հերիք ա, որովհետև շատ ա ոնց որ մեր փայտերը, գանք էս կողմ, էս էլ քանդենք ու արդեն գնանք ճանապարհը շարունակենք։ Չնայած ճանապարհը, որ եկեք մի անգամ էս տուն սարքենք, էս եմ սենց անում, էս դնենք այստեղ, էս գցենք այստեղ բոլորը ու արդեն գնանք տուն սարքելու, ոնց որ շատ ա, էս ինվենտարը սաղ լցվելով, էլ չեմ կարող ինվենտարից մեջ ինչ որ տես լավ բաներ լցնեմ։ Տակ լավ գնանք ուղիղ տարածք գտնենք ու տե տուն սարքենք ու երևի տենց էլի տե գոյատևենք, էլի ժողովուրդ կարելի ասել, էս եկեք քանդենք, էս էլ ժողովուրդ, էսա, էս քանդեցինք ու սել ռևսոն կա սենց, բայց էդի ուտելու չի իհարկե, որովհետև թունավորում ենք, չէ, ճիշտ հասկացա, չէ, ձևի այդ գույներով սունկը պետք չի ուտել, որովհետև այդ եթե ուտեմ, չգիտեմ հետո ինչ կլինի իմ հետ, էսա, ստեղ եկեք մի հատ փորձենք էս ով քայլենք, կարող ասես տուն գյուղ գտնեմ, եկեք պատկերացնում գյուղ գտնեմ ոնց կլինի, բայց ես կզարմանամ խոսքից տես գյուղ ճարեմ, այսքան քայլել ենք, այսքան եկել ենք, տանջել ենք, ճանապարհ ենք կտրել, որ գյուղ հետո չգտնենք, ժողովուրդ, արդեն երրորդ մասն է, ես գյուղ չեմ գտել, էս եկեք գցենք ստե, էս էլ գցենք ստե ու արդեն ճանապարհին հակակրը սովածած է, լավ, էսի ուտենք ու գնանք ճանապարհը շարունակենք ու տեսնենք ինչ ա լինում, եթե չգտնեմ գյուղ, ուրեմն տուն եմ սարքելու ստիպված, որովհետև գյուղ ոնց որ տեսնում ենք չկա, ու եկեք մի հատ էս ջրից էս կողմ նայենք, չէ, լավ, ստե անկապ այս կողմում նայելը, որովհետև սա կողմերը ծառեր ա, եկեք էս մի քիչ էլ էս կողմով քայլենք, եթե չկա, ուրեմն տուն սարքենք, չէ, չկա ժողովուրդ փաստորեն գյուղ, ուրեմն եկեք ստիպված տուն սարքենք, գնացինք այն կողմով, որ էս կողմ լավ տուն սարքենք, ուրեմն գիտեք արժի ինչ անենք, էս բոլոր բաները սենց մաքրենք ստեղից, որ հեշտ լինի տուն սարքելը, ու ինչ արա ժողովուրդ ջան, գյուղ չկա Minecraft-ում, ոնց տեսնում եք, գյուղ կա ավելի ճիշտ, պրոստը շատ երկար պետք է անենք բաները, որ գտնենք ժողովուրդ, բայց գիտեք ինչ կա, որ երևի այդ գյուղը հենց հիմա, որ հիմա պետք է գտնենք, եկեք գիտեք հիմա ինչ անենք, այստեղ մի քանի հատ հող քանդենք, լապատ կա պիտի սարքի ժողովուրդ էլի, բայց հիմա հարմար չէ, էս კი քանդեցի ժողովուրդ, կամ էլ էս եկեք էս ծակին վաշամուշ տեղ տանենք, սենց տնկենք, գանք էս էլ ստես հավաքենք ու երևի էս էլ ստե տնկենք, էս էլ ստես քանդենք բոլորը, ժողովուրդ, գանք էս կողմ, էս ստես հավաքենք, էս ստե, ու սյո ժողովուրդ, արդեն կարանք, արդեն գանք գիշերն էլ քիչ ա, քիչ ա մնացել գնի, ու էսա տեսնենք էստեղ, ու արդեն տունը եկեք արժի սարքել, էս հողն է քանդենք նոր էլի իհարկե, ժողովուրդ ջան, շատ հետաքրքիր վիդեոներ ենք անելու, անպայման սպասեք չորրորդ մասին, որ շուտ ընկնի, ժողովուրդ, տեսա, էստեղից քան, всё, արժ հիմա տունը մի հատ եկեք քնենք նախ, որ հեշտ լինի, առավոտ սարքենք, էլի, որովհետև եթե գիշեր եկավ, ժողովուրդ, կոնկրետ ինձ դե սպանելու են զոմբիները, սկի չի քնում, դե քնի, դե քնի, սկի չի քնում, արա, քնի, էլի, արա, քնի, ժողովուրդ, ոչ ոք մամսի շատ դժվար է քնելու, հեն ժողովուրդ քնեց, հեսա վեր կենանք ու արդեն շարունակենք վիդեոն, ու հեսա տեսնենք ինչ ա լինում, էսի արժի քանդել, ու սա արդեն էս բոլորը գցենք ստե, էսը գցենք ստե, էս բոլորը գցենք ստե, էս բոլոր փայտերը, որ կարողանանք տունը սարքենք, էս փայտերն էլ ա մեզ պետք, էս փայտերը, ու սա ժողովուրդ ջան, արժի հիմա սարքել էս փայտերը, ամենակչից ենք սկսում, ուրեմն կսարքենք այ էս կողմից 1, 2, 3, 4, էս մեկը վերջացան, ուրեմն կսկսենք էս 8 հատից, ոչինչ, տարբեր բաներով կսարքենք, ոչինչ, այնքան ա տուն լինի, ճիշտ է, մի քիչ բան կլինի, բայց տոնը կլինի տունը, բայց լավ, օքեյ, ոչինչ, էս կողմից շարունակում ենք սարքել, հիմա այս կողմից ենք սենց անում, մեկ հատ ստե ծառերը կան, կքանդեմ, եթե չերիկի դաժել, բայց հիմա կերիկ էլի ժողովուրդ, ես չեմ հավատա, եթե չերիկ էսքան փայտը, էսքան հավաքել եմ, որ տուն սարքեմ, ժողովուրդ, լսեք, իմ հետ էս քանդենք вообще, էստե դնենք, որ կարողանանք սարքենք տունը, էս ըստեղից սարքենք, ըհեն, այս սենց, всё, ժողովուրդ ջան, էրիկը էսքանը, արդեն կարանք այս սենց անենք, ըհեն, գանք էս կողմից էս է դնենք, ու ժողովուրդ, կերիկի այս թվում է, եկեք հիմա էլ էս փայտից դնենք, ժողովուրդ, ճիշտ եմ անում, հա, էս կողմը պիտի անենք, էս էլ այստեղով, այս սենց, ժողովուրդ ջան, տեսեք, ըհեն, ուրեմն գանք էս սենց, ամեն ինչը պետքա ձեզ ցույց տամ, ոնց եմ սարքում, ժողովուրդ, սենց, 1, 2, всё, էսքանը լավ ա, էս դռի տեղը կլինի, դուռի, սենց, գանք էս կողմ, էստեղից սենց անենք, հետո գանք էս կողմ, վայ, ընկա էստե, այսից սխալ արեցի, սկացի, պետքա միշտ իմ ձեռը պահեմ, որ կարողանամ հետո քանդեմ, ժողովուրդ, միշտ վատա, որ էս սերվերում, էս վերսիայում չի լինում իրար հետ սենց անել, ժողովուրդ, սենց երկու ձեռանով լինի, բայց ոչինչ, ժողովուրդ ջան, ես թվում է սա մեջ չի գանք առի դաժե, հետո գանք ելի էսից սենց անենք, հետո էս սենց, հետո էս, բայց ինչ-որ մի բան սխալ եմ արել, թե ճիշտ եմ արել, հա ոնց որ սխալ չեմ արել, հələ գրեք կոմենտարում միշտ եմ սխալ արել, էդ էլ ուղղեմ անպայման, որովհետև եթե սխալ եղավ, ուրեմն կոնկրետ կփչանա տունը, էլ ես իմ եւ ոնց կանենք, որ всё, ժողովուրդ, այս սենց, հետո այս սենց, հետո այ, վայ, արա դե, քեմ ես սենց ծուռ դնում ամեն ինչը, ժողովուրդ, էդի չեմ հասկանում ես։ Երևի ես սենց, էս է դնենք ու ուրեմն գանք երևի էս սենց, սպասեք, էսի սենց անենք, ժողովուրդ, էս սենց մի հատ։ Ժողովուրդ, սպասենք, հələ տենանք, հա, всё, օքեյ, սենց գալիս ենք էս կողմ, այս սենց ենք, վայ, արասքի մտա ինվենտարից մեջ, ժողովուրդ, էդի պետք չէ, սենց անենք, մինչև այս սենց, հետո այս սենց, հետո այստեղ, հետո այստեղ, այս սենց, սենց անենք, հետո այստեղ այսցի դնենք, հետո այսի այստեղ դնենք, ժողովուրդ ջան, օքեյ, գանք էս սենց, всё, ամենը պրծավ, ժողովուրդ, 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 սպասեք, էս մի հատ ստե դնենք, հետո էստեղ դնենք, ու всё, օքեյ, ժողովուրդ, վերջացավ, հիմա եկեք գիտեք ինչ անենք, արա չէ, էլ մի բան էլ պետք է անենք, ժողովուրդ, ստե մի բան սխալ անենք, տեսաք, ժողովուրդ, որ вообще պետք չէր սխալ անել, ուրեմն պետք է բարձրանանք ստե, ու նոր արդեն շարունակենք, всё, այս հենց պետք է այսպես դնենք, մեծացնենք էլի բանը, այսպես, այսպես, բոլորը այսպես դնում ենք, այսպես շարելով գնում ենք, մինչև վերջացնենք այս մասը, վայ, քիչ եմ մնում ընկնեի, կոնկրետ հենց հիմա քիչ է մնում ընկնեի, հետո գանք էս կողմ, հետո այսպես, վայ, վերջացավ փայտը, բայց ես ոչինչ ունեմ, լիքը փայտ, քիչ է մնում ընկնեմ, քեմ, ես միշտ սենց ծուռ խփում։ Սենց, էսենց բոլոր էսենց անեմ։ Ինձ թվում է ոչ մի բան չի կանգառի, որ սենց տարբեր գույներով լինի, սենց ոչինչ, նե, ոչինչ չէ, որ սենց տարբեր գույներով է մեր տունը։ Հետո սենց, ու всё, արդեն ժողովուրդ ջան, եկեք էսի քանդենք, էս արա լավ, անդադ ուրիշ տեղ սեղմում է սանդերը։ Լավ, օքեյ, գանք էս կողմ, ուրեմն եկեք գիտեք հիմա ինչ անենք, մի հատ արժի մի հատ լապատ կա դաժե սարքել, էսի լավ է, որ է սենց, հա, էստեղ դնենք, սենց։ Всё, ժողովուրդ, էսի գիտեք հիմա պետք է, հիմա էսի եկեք դնենք այ ստեղ, Ասեմ ներվանում սենց բաներից։ Անցած տեսեք, ես պիտի տեսեք, իմ կուշտ է ասեք, տեսնում եք։ Ես կարող եմ մի հատ է կրավատ, չէ, չունեմ փաստորեն, ես, բայց ոչինչ։ Ասում եմ, ես ոչ մի չի գնգրի, հիմա եկե գիտեք ինչ անենք, լապատկա մի հատ էսենց սարքենք, որ կարողանանք, ինչ արա, լապատկայի ոնց ենք անի, թե չէ։ Հիմա ես եկե գիտեք, հիմա ինչ անենք, էս տեղից քանդենք բոլորը ու դուռ էլ ա պետք սարքել, էս բոլորը էստեղից քանդենք էս հողը, ժողովուրդ ջան։ Ահա, գանք ստեղից էսի քանդենք, ստեղ էսի քանդենք, հետո, ահա, մնում է կրավատը չքանդեմ, թե չէ, արա էսի սենց քանդում, ներվրս կերավ ես արդեն։ Հող արա, էս ստեղ այս չեմ տնում էս հողը։ Էս հողը ստեղից դնենք ու արդեն էս ստեղից էսի չարնակին քանդել է ժողովուրդ, էս ինչ դժվար գործ է, բանը քանդել էս քանդել հողը։ Ձգ ձգ բան է։ Արդ քանդենք ստեղից, հանենք ռադ անենք արդեն։ Տես, էշելի բագ անում, տենում եք արդեն ստիպում ա, որ արդեն վիրավորում։ Կներեք արտադրության համար, որովհետև արդեն ինձի ներվանացրեց էսի։ Էշելի էշ արդեն։ Յորա։ Ներվանում։ Всё, վերջապես էս երեք հատ բլոկն ա մնացել, էս է քանդենք ռադ անենք վերջապես։ Ու արդեն ստե փայտ տնենք, Սերժ ջան, եկեք էս, եկեք էս մինը արդեն էս էս մեկ այս սենց անենք, այս սենց, հետո այստեղ դնենք, հետո այս սենց, ստեղ, էս դնենք, շարենք ավելի ճիշտ, այստեղ, այստեղ կերիկ հիսում ժողովուրդ կռիչնել, են լիքը փայտ ունենք, այնպես որ մենք մտածելու բան չունենք, այստեղ դնենք, տեսեք ինչ եղավ նոր, դե մի բան դրեցի։ Ուրեմն վերջացնում ենք հեսա փայտը, հեսա փայտը վերջանում է, ստես մնաց 5 հատ, ճիշտ 3 հատ արդեն, սենց այսպես դնենք, այս էլ այստեղից չնայած եկեք այս փայտը վերջացնենք էս կռիչն էլ ուրիշ փայտով կանենք, նենց որ մենք լիքը փայտեր էլ ունենք, բան, ինձ թվում է զապաս փայտերը կունենանք, գանք արժի մի հատ դուռ սարքել, դուռը արժի հիմա սարքել էլի, որ չերեքի մեկը տեսակ, սենց դուռը սարքենք, հետո այստեղ դնենք, հետո այս դուռը սարքենք, տանենք այնտեղ դնենք այս դուռը ու արա, բայց մեզ ավազել ա պետք, ժողովուրդ, որ կայնանք ստեղ բան, պատուհաններ, պատուհաններն էլ արդեն ուրիշ միս սերիան կանենք, չորրորդ մասում կանենք, արա սխալ միշտ եմ ես սենց սխալ անում, հələ ինչ կլի, որ ես մեջտեղն էլ սենց լինի, ժողովուրդ, Ինչ բան չանա, թե չէ։ Եկեք էս մեջտեղն էլ սենց անենք, ժողովուրդ։ Արժի, չէ՞։ Արժի, եկեք էս մեջտեղն էլ կերիկի, հա, որ կերիկի, հա, կերիկի, էն էլ ոնց կերիկի։ Ես բակ թողնեմ, որ չերիկի, ժողովուրդ, այսպես կանենք, այս մասը թող այսպես լինի, всё, ժողովուրդ, սենց մասը թող սենց սիրուն լինի։ Всё, ժողովուրդ, էսի վերջացրի, անցանք կռիշին, ուրեմն գանք երևի էս կռիշն էլ այս սրանցով անենք։ 1, 2, 3, արա fuck էլ, արա չնես fuck էլ է հարց չի, ես այդ ամեն ինչը կանեմ։ Հենց որ ես ունեմ, չէ՞, ածուխ, հա, ունեմ, 60, 46 հատ ունենք, շատ լավ ա, պրոստը, արա, շուտ էս տունը վերջացնեմ, պրստի գնա։ Ստեղ, ես շատ ցավեր է վերջը էլի։ Всё, էստեղից այս սենց շարենք, ներվրս կերավ էսի արդեն։ Всё, էստեղ այս սենց շարենք, ահան, այս կրավատներ արդեն ինձ գանգարում։ Էստեղից շարենք, արս քիչ չի շարում էս էշը։ Նայեք, ստեղ եմ սեղում, քիչ չէր շարում, է, անդադ։ Всё, վերջապես էս անդերն է վերջացրեցինք, պրծանք էս գործից էլ։ Всё, ժողովուրդ, վերջին բլոկն ա մնացել։ 1, 2, 3։ Վերջացրեցինք վերջապես էս բլոկներն էլ, արժի էս այս սենց բոլորը գցենք այստեղ վերջապես, ու այս արդեն կարանք այս արժի կարանք արդեն դասավորենք, այ հենց էս էստե դնենք, արժի մի քանի հատ սունդուկ սարքել վերջապես, այս սենց, հետո մի հատ էլ արժի սարքել, всё, չի դեռ էս տեսակ դու մի քիչ առաջ ինձ խաբում էր էս համ։ Լավ, օքեյ, կար, հալավ, всё, օքեյ, ժողովուրդ, էս էլ ստեղ դնենք, всё, այն մենց ասեն հետո կկաղավորենք երևի ժողովուրդ, всё, դե ինչ, եկեք վերջացնենք վիդեոն։ Դե ինչ ժողովուրդ ջան, այսօր համար այսքան է պատրաստել, գրեք կոմենտներում ձեզ դուր եկավ թե ոչ, ու գիտեմ լիքը վիրավորանքներ էլ ասեցի, որովհետև ես ինձ րոպեն մի հատ ներվենացում էր, բայց դրա համար 1000 անգամ կներեք, որովհետև շատ վատ է, որ տենց բառեր եմ ասում, կներեք։ Մի խոսքով, լավ, եկեք այսօրվա վիդեոն էլ վերջացնենք, դե ինչ, անպայման բժշկում ենք ալիքին, ասում ենք 10 հետևորդ և ասում ենք այս վիդեոյի տակ էլ 6 լայք։ Դե ինչ որ ջան, պակա-պակա, կհանդիպենք ենք իմ հաջորդ վիդեոն, կհանդիպենք ենք չորրորդ մասում, դե ինչ պակա, պակա, ես է գնամ արդեն վերջապես քնեմ ու վերջացնեմ վիդեոն, պակա-պականեր բոլորին։